Bari ziz, mesut mənimlik Aleksandr Lugi, hərəşəşt yerik və orvan, anglərin yəstəbəyi qəb, Rusiyanın qıraşəmiş sproşdim. Qarəli asıl, nor germanakan kinoyi, araçin filmeriz, amenəmez acəbusən asaz a filmlə yerəbi, bor araçin acəbusən asaz, Rusiyanız qarəli asıl, vasfəz iç orban. Վենետի կողմազենար 66 թվականին, Կլուգեն հայտնի Օպենհաուզենյան մանիֆեստը եղել 1962 թվականին, այդ մանիֆեստի գլխավոր գրողներից մեկն էր մանիֆեստը, 26 ռեժիսոր դեմ դուրս եկան, ասպես ասած, հայերի կինոին, ու դա ուժմեն գաղափարական էր ու հենց ֆինանսական էր զուտ, որովհետև փող տալիս էին հեն ֆիլմերի, ջահելների փող տալիս էին մենակ դոկումենտալների համար, իսկ մեծերի, իսկ իրենք ուզում էին խաղարկային ֆիլմեր նկարեն, խաղարկային ֆիլմի մինիմում բյուջե Գերմանիայում այդ թվերին համարվում էր 10 միլիոն մարկը, դենց փողեր դժվար էր գտնել, ոչ պետական, ու այդ մանիֆեստով ենք ասում, որ մեզ էլ տվեք, մենք գիտենք ինչ ապետ նկարել, այդ կինում ինչ որ նկարումա ոչ մեկի պետք չի։ Ու ջահելները ունեին ֆեստիվալային հաջողություններ դրսում, ու այդ ամեն ինչը բերեց նրան, որ այդ շարժումը սկզբից մի քիչ հեղինակով էր ընդունվում, պայքարում էին դրա դեմ, բայց բերեց նրան, որ սկսեցին փողեր տալ ու այս կինում նկարվելա, եթե չեմ սխալվում, 300,000 մարկով, կուրսը նենց էլ, որ մայեցի մոտավպես ինչքան ընկալի, դոլարի հետ մեկը 3-ի էլ կալի էլ թվերի մոտավորապես, այսինքն սա փոքր բյուջեով ֆիլմա, բայց ես փոքր բյուջեով ֆիլմերի շնորհիվ հետագայում գերմանական կինոն էլի առաջ գնաց ու կարելի ասել էս կինոյի էս սկսածի գաղտնակետը Ֆասբինդերի ֆիլմերն էին, Ֆասբինդերը այս ժամանակ դեռ չէր սկսել նկարել ու եթե չեմ սխալվում առաջին կարճամետրաժը 66 տարին է նկարել, այսինքն այդ Օպենհաուզենյան մանիֆեստը բերեց նրան, որ կարողացան ջահելները փող ստանալ պետությունից ու նկարել են կինոն, որի շնորհիվ, որը հետո բերեց նրան, որ ստացվում որ գերմանական կինո արդյունաբերություններ եկավ, այս մարդիկ սիրում էին Ֆրիտս Լանգին, սիրում էին 20-ական թվերի կինոն, իրանք չէին ընդունում, թե սկսած 30-ականների վերջից մինչև իրենց տարիներին նկարված է, կարճ ասած ընդունում էին պապերին, չէին ընդունում հայրերին, դենց ասել, դե շատ չխոսեմ, ուղղակի ասեմ, որ շատ բան, շատ սենց ասած ռեսկի մոնտաժով Աստված է Գոդարից շատ, ինքն է նշում է, որ Գոդարից Աստված ու Էյզենշտեյնից է Աստված էս ֆիլմը, չգիտեմ, իմ դուրը շատ եկավ ու միտեղ դրածել, որ էս կինոյն, իսկ էս կինոն սիրել ու քիչ դժվարը, բայց չհիանալը, բայց ոնց էս կինոյով, էս կինոն դժվարը սիրել, բայց հիացողները շատ են, սենց ասած, լա, մերսի։ Ու այդ գերեզմաններով ինքը նաև այս աղջկա կյանքն է, էլի նախ անպաշտպանություն, երկրորդն է անընդհատ վազում է, ինչ-որ ապահովտեղ տենց էլ չի կարող գտնի, ինձ թվում է ամենահետաքրքիրը այն պրոֆեսորի ասացներ, մի հատ պրոֆեսոր կար, որ ասում էր, երբ այս դատարանում լինելու կլոր սեղան, որ բոլորը նստեն, որտեղ ինքը մի հատ կնոջ պատմություն է պատմում, ասում ասաղ դատի ընթացքում մտածում է այդ 45 րոպե մենք նստած ենք, ինքը կանգնած է, էլի, այդ, ու բոլորը ինչ-որ բան են ուզում սովորասեն, առանց այս աղջկան ինչ-որ բան հարցնելու, այն կինը սկսում է բան, քրիստոնեական թեմայով խորանալ, առանց հարցնելու դու ինչ բան ունես, էլի, կարողա դու, ուրի… Ոչ բանը չեր սովորում։ Հա, ինքը… Հոնց որ ավելի շատ քո համար գործ ենք մենք ես լավություն ենք անում անընդհատ էլի, հա, բայց այդ աստվածը ինքը իրան էր տեսնում այդ աստծու կերպարում, ոչ թե իրական աստծուն, հոնց որ իրանք իրանց աստծու տեղ էին դրել, էլի, որ… Հա, այսինքն այս մարդուն մենք ես բան ենք անում, էլի… Դե տես մենք ինչ լավն ենք, մենք ես բանց հանեցինք, մենք ես գործ տվեցինք, տես ինչ լավ գործ տվեցինք, բա դու արժանի էիր, որ տվեցինք, բարի փառք տանք մեզ,
Ու էս բանում էս ոչ մեկ չէր ծիծաղում, չէ՞, տենց բացի Իրանից ու այն աղջիկից, որ մի մոմենտ կար, որ դաշնամուր էր նվագում ու աղջիկներ էին, ենթադրաբար այնտեղ որ այն կինը ասում է, դու ես քեզ բանում եմ, Վեստֆալիայում էլ եմ տեսել բան, ինձ թվում է ոչ միայն իր խնդիրն է, այլ տենց մարդկանց խնդիրն է, որ լիքը տենց մարդիկ կային, որոնք ու այդ բանից է, որ բանկի պատից Իրանն է տալի ու հետո մի հատ պանորամա է դրսից տալիս, այդ էլ ենթադրաբար, որ ես մի աղջիկը չի էլի, ես մի աղջիկա պատմությունը չի, սենց շատ են սենց մարդիկ, որ ես ստեղ ինչ-որ մի հատ բան է, կարծրացած ամեն ինչի նկատմամբ կա վերաբերմունք, բայց ինչ-որ մարդ է գալի, չեն ուզում հարցնեն, դու ինչ ես ուզում, դու ով ես, մի անգամից ամեն մեկը Իրանը տեսնում է, դու եթե իմ իմացածի մեջ չես մտնում, վերջում տեղը կթան բանտն էր էլի, ամենահարմար տեղը ու բանտ Իրան չտարան էլի, վերջում ինքը գնաց վերջում արդեն, որտեղ ուրիշ տեղ չէր կարում, դե իմ հասկանալով հղիանում այն բանից, պետական պաշտոնյայից, ու երեխուն էլ վերցնում են, հա, այդ հիստերիան վերջում դրա համար է, ու երեխուն է վերցնում են, ու երեխու պատմությունը ոնց որ իր պատմությունն լինի, երեխեն ուղղակի ոչ մի բան չի իմանում, լրիվ զրոյից է ոնց որ բան, ու ես չգիտեմ, ինչ-որ կադրեր կա, ինչ-որ չեմ ասում, ասենք ցնցող բաներ կա, որ էլի ես ռեժիսորի ինտերվյուներս նայում եմ մոտս բան 14-14-ը բանը, որդի էջ է ինտերվյուներից թարգմանել հատվածները սենց դրել էի, պրոստը ռուսերեն, որ բան, բայց դե չգիտեմ հիմա տենց դնեմ կարդամ այդքան բան չի, իմ հասկանալով ինքը ինչ ասում, ասում է, որ Իրան հետաքրքիր է, որ ոչ թե որ երկու կադրը հարթ գնա, որ չնկատես, այլ հետաքրքիր է այդ մեջտեղի ճեղքը, ու ամենակարևորը իր համար այդ ճեղքն է, ու որ մտածում ես, մի հատ սենց բարձանումով ձեռը դնում է ընկնոջ ու բանա, պայթում է սենց արուն է գնում, չգիտեմ, ասենք դաժե իմ մոտ տպավորությունը, որ ես ֆիլմը ինչ-որ բացի Գոդարից երևի Տարանտինոյի ոճով է, ուղղակի տարբեր է էլի, այդ բեքգրաունդը տա։ Այդ հակադրությունը, որ ինքը հանդիս դեմքով է, դու շուտ ասում ես, որ ուշտում։ Հա, հա, ուի։ Հա, լրիվ ոչ մի բան իրավիճակը ու իրավիճակը ու իրավիճակը ոնց որ էլի չեմ բռնում իրավիճակը իրական։ Բանը ասենք այդ բանը բավական ֆանտաստիկ տեսարանա, չգիտեմ, այդ շների տեսարանը, կարող է տենց եմ ասում, որտեղ ամենը հասկանալին է ինձ, որտեղ այն որ երկու հոգի գալիս են պետական չինովնիկը, ասենք բարև ձեզ, ես սենց մեն, այն էլ կարդում է, էլի նույնը կարդում են, եթե կամերան չլներ, մենակ ռադիո լներ, մենք կարող ենք մտածենք այդ մարդիկ իրար հետ խոսում են, բայց որ կամերան դրած է, աբսուրդ է այդ լրիվ վիճակը, այդ ինչ որ կատարվում ատեղ։ Երաշխությունը էլ հետաքրքիր, այդ որ տեսարանը փոխվելուց դադարա լինում, ես թվում է տեխնիկական խնդիր։ Հա, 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 այդ ինչ որ տեղ, այնտեղ բանը, ես չտեսա ճիշտ ասած, բայց ասում եմ մի քանի տեղ զվուկի սարք երևում է ու այդ դիտմամբ արած։ Ինչո՞ւ ստվերն է։ Հա, ստվերը կա, բայց ոգինը չէ ստվերը այլևում ու ասում է այդ դիտման բա թողած, այսինքն այս ռեժիսորը ընդհանրապես ինքը ստեղ կոլաժներ, ասենք շատ բան պետք է իմանաս, որ այս ֆիլմը լավ հասկանաս, ես հասկանում եմ, որ հերիք չի գերմաներենի խնդիրն է, այսինքն դու պետք է իմանաս իրանք ինչ էին մտածում այդ ժամանակ, այդ երկրորդն էլ դե փիլիսոփայ է, այդ ֆրանկֆուրտյան դպրոցից է, Ադորնոյի աշակերտն է ու հետո ինքը բանն է նկարել, 2008-ին նկարել են մեծ ֆիլմ, Մարքսի կապիտալն է նկարել, էլի երևի, ու բանի, Էյզենշտեյնի զապիսները օգտագործելով, այսինքն այս մարդը ու ինքն էլ ասում է, որ ես մենակ ռեժիսոր չեմ, լիքը պոեզիայով, ռեժիսուրա, բան, փիլիսոփա, հաղորդումներ է լիքը արել, ինչեմ այլ կենթանի է, բան կար, այս կովիդի ժամանակվա զապիսներ կար, ափսոս, որ ամեն ինչը հիմնականում գերմաներեն է, էլի, հա, այդ տենց ինչ-որ մտքովս անցավ, որ տենց մի հատ դեմք է, էլի, որ… Հա, ինքը ինչ-որ խորհրդավոր ներկայություն ունի ինչ-որ սենց տեղեր… Հա, որ մեկ էլ հայտնվում է ու կորում է, բայց շատ հետաքրքիր դեմք է, ուղղակի շատ ֆիլմեր ունի ու ահա որ շատ հաղորդումներ ունի… Էլի տենց արդարադատության գիծը կա… Ինքը բան է, ինքը ոնց որ առաջին մասնակցության բան է, իրավաբան է, ու այդ երևում է, այս գործի քննությանը իրական գործ է 58 թե 59 թվին, ինքը մասնակցել է, հետո 62 թվին գրել է այս բանը, վիպակն է գրել, հետո դրա հիման վրա նկարել, այս իր քուրն է խաղում,
իրա բան երկուսն էլ նույն օրն են ծավ, այսինքն երկորը քույրն է խաղում, էլի։ Հետո կարում գտնի հարաբերվելու, ինչ որ մի հատ միակ հարաբերվում ձեմ այդ գողությունն է, որ ու պրիչոն ինքը դու մայրանշի խոսում ենք մինչե ֆիլմը, լավ ասաց, ոչ մի գողություն ցույց տված չի։ Իսկ վերաթունները, որ փորձում ա, ինքը էլ է բաս հասարակության հետ բանը, չէ, որ չի սազում, սազում ա։ Հա, հա, ուրիշ ձև են բանում, ու այն փողն է, բան էլ չէ, ինքը այդ… Ոտեղ է խապեց, չէ։ Խապեց են, 100 մարկի պատմությունում է խապեց, ամեն ինչը չես կարում հասկանաս էլ, ես աղջիկ, բայց ես աղջիկան առաջին իրանք չեն հասկանում, մոտիվները չեն հասկանում, որտեվ իրանց մոտ, եթե սենց բան արվում, վերսում են բանտ են տանում, բայց չեն ուզում հասկանան, կարող այս մարդը ուրիշ, ինչ որ ուզում ա հետները շփի, լեզուն չի գտնում, էլի, ոնց որ ես հասարակության հետ, բայց ավելի բան անցած այս ֆիլմը ինչի տենց բան արեցի, որ ասում եմ, նենց չի էլի, որ ոչ շատ հասկանում եմ, ոչ էլ շատ սիրում եմ, բայց նենց ոնց որ իսկապես հիանում ես, էլի, ու որ համատում ես, որ այս ֆիլմը նկարվել է նախորդ ֆիլմի, Ֆերգե Գեդեր նույն ժամանակներում համարյա, ստեղ ոնց որ Ֆերգեյում փող էին մանգալիս ֆիլմ նկարեն, իսկ Գեդերում ֆիլմը նկարում էին, փողի խնդիր չկար, ու վերստում էին արգելում էին, այդ, չգիտեմ, անցյալ անգամ բան մյուս Գերմանիայի, սոցիալիստական Գերմանիայի մի ֆիլմ էր, որը արգելվել էր հենց այդ թվին, ու այս ֆիլմը կարգելվեր առանց նայելու այս մարդը ինչա անում, պրոստը կարգելվեր մոնտաժի, կադրերի, ամեն ինչի համար, այնտեղ անհնար էր սենց ֆիլմ, էլի, չնայած օրինակ Չեխիայում սենց ֆիլմեր կային, չեխական նորալիքում այս տիպի բաներ անում էին, դաժե ավելի համարձակ բաներ էին անում, ես չգիտեմ, երևի Չեխիայում ուրիշ ձև էր, նույն Լեհաստանում սենց համարձակ ես հավատում եմ, որ հրաշք կկատարվի ու գնում եմ բանտ։ Ելում եմ, ասում եմ, ասում եմ բանտ։ Ամենատակ տեղն էր, էլի, ես կոտը… Ֆիզիկապես սանում էր իրա տեղը, էլի, որ… Ամենատակ տեղ էր, էլի, որ փողոցում լավ չէ, բանտ։ Մեկ էլ միշտ բոբիկ էր, ու այս բանը, այս երկու ֆիլմերը նախորդ ու հաջորդը, նախորդը ու այս, որ նայում էի, նրանց տեսանկյունից, այն կողմի տեսանկյունից, ես, ով այս գերմանական նախորդ, սա պատմության իրավա հաջորդը էլի, ոնց է, ով է իրան վերցնում այդ պատմությունը, ես հասկացա, որ Գեդերը ասում էր մերը չի, սրանք, սա նրանն է, սա վատ բաները, մենք զրոյից ենք ոնց որ սկսում, բայց ստեղ էլ, որ գալիս է, սրանք էլ ոնց որ ասում են, ես էլ մերը չի էլի, ու այդ հրաժեշ, Կլյուգեն ասում է, որ այդ հրաժեշ չի լնում, դու պտի ինչ-որ ընդունես ու ապրես դրանով, որտև երբեք չի լնում, դու հիմա մենակ նստած ես ու կողքդ բան չկա, ասում է, քո սաղ անցյալը ու քո սաղ ապագան, միշտ այդ ներկայում է,